1995 թվականի սահմանադրությամբ նախագահի լիազորություններն անսահմանափակ էին։ 2005-ին դրանք բաշխվեցին տարբեր ինստիտուտների միջև, բայց ոչինչ չփոխվեց։ Հրայր Թովմասյանը պատկերավոր ասում է. «Ջուրը մի բաժակից 4-ի մեջ լցրինք ու բոլորը նույն մարդու ձեռքում դրինք»։ Նախագահը, սակայն, չի կարողանա ծրագրեր իրագործել, եթե նրա կուսակցությունը խորհրդարանում մեծամասնություն չունենա։ Այս եւ այլ հարցեր հունի մեջ դնելու համար պետք է բարեփոխել սահմանադրությունը։ Միակարծություն չկա եւ որպես այլընտրանք է դիտվում այդ կառավարման տարբեր մոդելները։ Կարող ենք այս համակարգի շրջանակներում էլ առաջարկել որոշակի լուծումներ, որոնք կնպաստեն։ Մասնավորապես դա կարող է լինել նախագահի եւ պարլամենտի ընտրությունները միաժամանակ կամ իրար շատ մոտ անցկացնելը։ Արտաշատցիներին հետաքրքրում է նոր հայեցակարգով հնարավոր է հանրային իրավական պատասխանատվության ենթարկել թերացած պաշտոնյային։ Ինչպես են պատկերացնում նման գրաշիկների արտադրումը սահմանադրության մեջ։ Եթե հստակ ամրագրված լինեին պաշտոնյաների լիազորությունները, այդ դեպքում կխոսեինք նաև պատասխանատվության մեխանիզմների մասին, պատասխանում է Հրայր Թովմասյանը։ Պատգամավորը կարող է խոսել ինչից, ասենք, բարձրարակ շենքերի վերանորոգումից, շենքերի բակերի ասֆալտապատումից։ Հիմա ասում ենք ինչա, եթե չարեց պատասխանատվության, ենք ենթարկելու իրեն։ Այսինքն խոսում ենք լիազորություններից, որոնք ընդհանրապես կապ չունեն իր հետ։ Ոչ մի կապ, որևէ առնչություն չունեն։ Այսինքն մենք այս առումով ասում ենք, սա է քո լիազորությունները, եւ պիտի ունենանք մեխանիզմ, եթե դա չի արել, հաջորդը հանրային քաղաքական պատասխանատվությունը ո՞րն է։ Մյուս հարցը ծնողներին խնամելու զավակների պարտավորության սահմանադրական նորմը խախտելու մասին է։ Իսկ եթե օգտակար վերաբերվում չի ցուցադրել, ի՞նչ իրավական պատասխանատվություն։ Հրայր Թովմասյանն ասում է, ի սկզբանե դեմ է եղել այս նորմին, ծնողներին պետք է խնամել առանց օրենքի պարտադրանքի։ Պրոցեսները այնպիսին են, որ այդ ավանդական կապերը սկսում են կտրվել։ Ծնողները մնում են այստեղ, երեխաները դրսում։ Մեր քաղաքացիական օրենսգիրքը կարող է սահմանել, մենք ցավոք սրտի մեկ դեպք ենք ունեցել դատական, երբ որ ծնողը զավակից ալիմենտ է պահանջել, այսինքն այդ հնարավորությունը ըստ էության կա։ Գրպանահատության մասին դատական մեկ վեճը 4 վկայով կարող է 4 տարի ձգձգվել։ Համակարգը արտաքին անկախություն գուցե ունի, բայց ներքին ոչ։ Սա եւս պետք է օրենսդրորեն կարգավորվի։ Կարևոր են ոչ միայն օրենսդրական նորմերն ամրագրելը, այլև դրանք խելամիտ սահմանափակելը, ասում է Թովմասյանը։ Հայեցակարգի հեղինակները մարզային քննարկումներում ակնկալում են լսել նոր գաղափարներ, որոնք կօգնեն կողմնորոշվել վերջնական փաստաթուղթը մշակելիս։ Աննա Բալյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։